Ասում են, թե արվեստագետի ստեղծագործության արժանիքը մենք գնահատում ենք ըստ աշխատանքի քանակի, որպիսին արվեստագետը ներդրել է նրա մեջ։ Իսկ թե որքան աշխատանք են ներդնում իրենց աշխատանքի մեջ մեր օրերի ամենավառ արվեստագետները, ձեզ ամեն շաբաթ ներկայացնում է Art News-ը ARTN Shant հեռուստաընկերության եթերից։ Ողջույն։ Art News-ը շարունակում է փորփրել եւ գտնել ամենահետաքրքիր եւ ամենափայլուն իրադարձությունները ձեր ուշադրությանը ներկայացնելու եւ ձեր օրն անմոռանալի դարձնելու համար։ Սակայն ինչպես հիշում եք, մեր աչքից չեն վրիպում նաև հայրենիքում տեղի ունեցող մշակութային նորությունները, որոնց լուսաբանմամբ էլ արդեն ավանդույթ է դարձել սկսել մեր հաղորդաշարը։ Սակայն մինչ հայաստանյան նորություններին անդրադառնալը թույլ տվեք շնորհակալություն հայտնել մեր հաղորդման հովանավոր Dream Healthcare Quantum Alternative բժշկական կենտրոնին։ Եթե ցանկանում եք ստանալ ձեր առողջությանը հուզող բոլոր հարցերի ճշգրիտ պատասխանները, ապա շտապեք զանգահարել եւ հերթագրվել։ Dream Healthcare, Quantum Alternative բժշկական կենտրոն։ Կենտրոնի հիմնադիր տնօրեն, գիտությունների թեկնածու, թերապևտ, հերբալիստ, հոմեոպաթ, քվանտում բժշկության դոկտոր Վալերի Արմենակյանը ուշադրությամբ տարիների փորձառությամբ եւ գիտելիքներով կապահովի ձեզ բարձրորակ կուրս պասարկում։ Հիմնվելով գիտության նորագույն մեթոդների վրա, այստեղ օգտագործվում է ինտեգրատիվ կոմբինացիոն բուժում՝ հոմեոպաթիկ, բուսական, բնական եւ ավանդական միջոցներով։ Ժամանակակից սարքավորումների, բազմաթիվ ուսուցարարությունների եւ փորձառու մասնագետների շնորհիվ կատարվում է ախտորոշում եւ վերականգնող կամ թերապիա։ Զանգահարեք 818-638-8580 հեռախոսահամարով։ ARTN Shant-ի հեռուստադիտողին հատուկ զեղչեր։ Իսկ այս պահին եկեք տեսնենք, թե ինչ է կատարվում մշակույթի գունազարդ աշխարհում։ Հայրենիքում ջութակահարներ Արամ Ասատրյանը, Սոնա Ազարյանը, Ալտահար Արմեն Թորոսյանը եւ թավջութակահար Վահան Գրիգորյանն այն տաղանդաշատ երաժիշտներն են, ովքեր միավորվելով մեգաղափարի շուրջ ստեղծեցին հայ մեծանուն կոմպոզիտոր Էդվարդ Միրզոյանի անվան Լարային քարյակը։ Ապրիլի 7-ին Երևանի Ռուսական արվեստի թանգարանում տեղի ունեցավ Լարային քարյակի հիմնադրամը նվիրված միջոցառումը, որին ներկա էին կոմպոզիտորներ Տիգրան Մանսուրյանը, Լևոն Չաուշյանը եւ Վաչե Շարաֆյանը։ Հայաստանի պետական ֆիլարմոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Էդուարդ Թոփչյանը, Արշակ եւ Ելենա Միրզոյաններն ու այլոք։ Նշեմ, որ Էդվարդ Միրզոյանի անունը դասվում է 20-րդ դարի մեծանուն կոմպոզիտորների շարքին։ Նրա երաժշտությունը կատարվում է ամբողջ աշխարհում լավագույն մենակատարների ու նվագախմբերի կողմից։ Կոմպոզիտորը մահացել է 2012 թվականի հոկտեմբերի 5-ին։ Ապրիլի 6-ին մարզահամերգային դալիճում վերջապես տեղի ունեցավ Դորյանսի եւ Սիրուշոյի միասին մեկ բեմում խորագրով երկար սպասված համերգը։ Համերգային ծրագրի բացումը վստահված էր Դորյանսին իր ռոք կատարումներով, իսկ համերգը շարունակեց Սիրուշոն իր բոլոր սիրված կատարումներով։ Համերգի ընթացքում Դորյանսն ու Սիրուշոն հանդիսատեսին ապշեցրին իրենց պատրաստած անակնկալներով։ Դորյանսը խոստացվածի պես ներկաներին հնարավորություն ընձեռեց առաջին անգամ կենթանի հնչողությամբ ունկնդրել Lonely Planet ստեղծագործությունը, որով էլ տղաները Հայաստանը ներկայացնելու են Շվեդիայի Մալմյո քաղաքում կայանալիք Եվրատեսին 2013-ում։ Մաղթենք մեր բոլոր տաղանդաշատ կատարողներին նորանոր բեմեր եւ հաջողություններ եւ անցնենք առաջիկայում մեզ սպասվող ամենահետաքրքիր իրադարձություններին։ One that starts a war. Who is dictating what is this alone? Who can change the night and day? Who is the man with clever face that can tell us what is in the space? Playing games that none can play. Maybe someday we'll break the wall. Maybe the Lonely Planet, who has
Ապրիլի 6-ին մեծ հաջողություն եւ հանդիսատեսի սերը վայելելուց հետո մեր շատ սիրելի հանդիսատեսի խնդրանքով եւս մեկ անգամ կցուցադրվի Վազիր կնոջդ մոտ կինոկատագերգությունը, այս անգամ ապրիլի 19-ին կրկին ARTN թատերասրահում։ Այս կատակերգության սյուժեն հիմնված է Requiem Run for Your Wife պիեսի վրա, որը հարմարացվել է հայկական իրականության համար։ Վազիր կնոջդ մոտ ֆիլմի սյուժեն ծավալվում է մի բավականին խառը պատմության շուրջ։ Գլխավոր հերոսը օրինական երկու կին ունի եւ ամեն կերպ փորձում է թաքցնել մեկի գոյությունը մյուսից։ Սակայն ինչպես պատահում է ցանկացած բարի կատակերգության վերջում, բոլոր արկածներն ավարտվում են happy end-ով։ Իմ ու Մարիամի հարսանիքի։ Էհ, Վալեք։ Մի տղուն մի աղջիկ ասում։ Երջանկություն։ Ու երջանիկի։ Նորմալ տղամարդել չի մնացել։ Պապի էսա քեզ Գյուլլի մոտ։ Ինչ եք ուզում ես տատից։ Էս ովարը, քեզ տնում հարց ենք լուծում։ Ուղակի հարվածից հետո ժամանակավոր թուլություն է։ Հարսանիքի ժամանակ Լիլիթիս հետ ծանոթացա։ Հարսնակուր էր։ Արի ամուսնանանք։ Արի, հետո դարձավ տիկին համար երկու։ Հաստուր եմ դու երկու կին ունես։ Հանկամած։ Կանանց տոներին ընդառաջ, հետաքրքիր։ Դուք շրջապատված եք, դուրս եկեք։ Շատ հետաքրքիր։ Ատեղ կոմոտ օպեր լիազոր ավակ լեծենան թարի վերձյանն ա գալիս։ Հենց գտնեմ մեկին, որ այդ քանակությամբ վարունգ ա ուզում անպայման ես տեղյակ կպայեմ։ Վայ ախպեր, ես իմ գործն եմ անում, ինձ ասել են նկարի, ես էլ նկարում եմ։ Ես խուլու համար, հա։ Նետ։ Ես ու Սարգիսը նման չեք մեծամասնության։ Մենք իրար հետ ենք։ Բախներս բերելա տիեզերա գնաս չես, թե չէ երրորդն էլ ընդեղ։ Ո՞նց ես յոլա գնում։ Անչափ հետաքրքիր կատակերգություն Վազիր կնոջդ մոտ։ Բարև կյանքս։ Դեք ARTM թատրոնում Վազիր կնոջդ մոտ։ Ասում են կրկնությունը գիտության մայրն է։ Ապրիլի 21-ին ժամը 8-ին Ալեքս թատրոնում եւս մեկ անգամ կարող եք դիտել Դոն Ժուանները Մարսելում ավիաներկայացումը։ Մասնակցությամբ Հրանտ Թոխաձյանի, Նարեկ Դուրյանի, Լալա Մնացականյանի, Ստելա Զեյնալյանի, Շուշանիկ Սահակյանի եւ Հարություն Ավալյանի։ Եկեք ծիծաղենք միասին։ Ապրիլի 23-ին ժամը 8-ին Walt Disney համերգային սրահում ձեր երեկոն ջազով կողողի անկրկնելի Herbie Hancock-ը։ Լատինական երկարվեստը գնահատողներին մայիսի 1-ին ժամը 8-ին հրավիրում ենք Nokia Club, ում կընտրելու սիրված երգիչ Alejandro Sanz-ի կատարումները։ Եթե դեռ չեք որոշել ինչ նվիրել ձեր սիրելի մայրիկներին Մարության տոնի արթիվ, ապա ասեմ, որ ձեզ համար պատրաստել ենք անչափ հաճելի եւ օգտակար նորություն։ Մայիսի 10-ին եւ 11-ին ժամը 7:30-ին Գրիշա Սանդալյանը ձեզ սիրով հրավիրում է Stars թատրոն մասնակցելու Կրակոց կեսուրը հումորային ներկայացմանը, որը նվիրված է մայրերի տոնին։
Նվիրենք մեր մայրերին լիաթոք ծիծաղ։ Եթե նախընտրում եք դասական երաժշտություն, ապա այս նորությունը հատուկ ձեզ համար է։ Հունիսի 8-ին ժամը 8-ին Հոլիվուդ Բոլում կարող եք ըմբոշխնել անկրկնելի Անդրեա Բոչելիի անզուգական կատարումները։ Կարծում եմ, որ մեր օրերում հոգևոր սննդի պակաս նկատվում է յուրաքանչյուրիս կյանքում։ Ուշադրություն, հարգելի հայրենակիցներ։ Հուլիսի 29-ին ժամը 7:30-ին Հոլիվուդ Բոլում աննախադեպ համերգային շոու ծրագրով հանդես կգան System of a Down խմբի անդամները։ Մեր հայրենակիցները կրկին աշխարհին կներկայանան իրենց աշխարհահռչակ երգերով եւ ինչպես միշտ կգերեն հազարավոր հանդիսատեսի սրտերը։ Հարգելի բարեկամներ, ինչպես գիտեք, Art News-ը շարունակում է հավատարիմ մնալ իր սկզբունքներին եւ իհարկե չի դադարում ձեզ զարմացնել իր հետաքրքիր նորություններով եւ հաճելի հյուրերով։ Այսօր եւս բացառություն չէ եւ ինչպես արդեն տեսնում եք, իմ տաղավարում ես ունեմ անչափ սիրված, կարեւոր, ինձ համար վաղեմի ընկեր եւ վերգտած ընկեր, ես կասեմ։ Հյուր Արտուր Mr. X-ը, հենց այսպես։ Բարև Արտուր ջան։ Բարև եք ջան։ Ինչպես ես։ Շատ լավ, նամանավանդ որ քո հյուրն եմ։ Առաջին անգամ, չէ՞։ Այո, առաջին անգամ։ Միանցալ նահանգներում առաջին անգամ է։ Այո, առաջին անգամ։ Ոտքը թխերով լինի, ինչպես ասում են։ Ինչպես ես։ Լավ եմ։ Արդեն 3 ամիս եղավ այստեղ եմ։ Այո, դեկտեմբերի 2-ին մեր հեռուստատեսը կարծում եմ հիշում է, որ այստեղ ունեցար մենահամերգ։ Արդեն 4 տարի լրությունից հետո, որովհետև 4 տարի չէի կարողանում գալ, միշտ խնդիրներ կային կապված եւ այնտեղ գործերկային, այո, գործերկային եւ Կանադայում եւ ուրիշ երկրներում։ Բայց Պարկ Աստծո եկա արդեն այստեղ դեկտեմբերի 2-ին ունեցա մենահամերգ։ Այո, ես վստահ եմ, որ շատերը մասնակցեցին այդ համերգին եւ մեծ տպավորություններով վերադարձան տուն։ Եվ ինձ թվում է նրանց հետաքրքրում է, արդյոք կլինի եւս մեկ համերգ, թե ոչ։ Այս ընթացքում մի քիչ, այսպես ասեմ, համերգ կազմակերպելը հիմա դժվար է, որովհետեւ մինչեւ որ այսպես կազմակերպում ես նորից, ես դրա փոխարեն որոշեցի, որ լավ առաջարկ ունեմ իմ ընկերոջ կողմից եւ աշխատում եմ այստեղ։ Այո, միտեղ, որ ավելի բոլորն էլ գիտեն, որ այո, Արտուր այստեղ է։ Այո, բայց դա փոքրիկ համերգներ են, կարելի ասել։ Այո, փոքրիկ համերգներ, այսինքն ովքեր էլ որ գալիս են որպես համերգ են նայում, ճիշտ է, շատ չեմ երկում, մի քանի կատարում գեղեցիկ է։ Հանկացնում է, էլի իրեն տեսնում եք, չէ՞։ Այդպես, բայց այսինքն հա մշտական գործ չհամարենք, որ դու եկել ես այստեղ մշտական բնակության։ Ոչ, հիմա ես մտածում եմ, հիմա մի քիչ ուրիշ ազգերի հետ փորձում ենք համագործակցել, ես տարբեր ուղղություններով, բայց միշտ չլինի, չեմ ասելու, որովհետև ինչ-որ բան ասում եմ, այո, պետք չէ այո ասել։ Բայց հիմա արդեն որոշ ինչ-որ այսպես նախագծեր արդեն կան, ինչ-որ բաներ արդեն շոշափելի են դառնում, տեսնենք ինչ կլինի։ Շատ լավ է։ Լավ Արտուր ջան, ի՞նչ նորություններ ես բերել Հայաստանից։ Այ մի քիչ խոսենք հայաստանյան իրականության մասին։ Okay, Հայաստանից բերել եմ նախ եւ առաջ նոր ձայնասկավառակ։ Ահա, մեկ։ Այո, նոր ձայնասկավառակ, 10 էքսկլյուզիվ երգեր, բոլորը առաջին անգամ են, որ հնչում են եւ հատուկ գրված են իմ համար եւ որոշ մասի երկերի հեղինակն էլ ես եմ։ Դուես, ահա։ Այդ ձայնասկավառակը նաեւ հետաքրքիր անկանով, որ իր մեջ ներառում է նաեւ տեսահոլովակ։ Եվ այդ տեսահոլովակն էլ ասեմ, որ նկարեց Սերժ Գաբյանը եւ ես նույնիսկ վերջնական տարբերակը չտեսա, որովհետեւ նկարահանումից հետո հաջորդ օրը ես արդեն եկա Լոս Անջելես եւ այստեղ եմ տեսել միայն վերջացած տարբերակը։ Շատ լավ է։ Այո։ Բայց չմասնակցելով նույնիսկ այդ մոնտաժային կամ վերջնական, երբ որ էդիտինգ են անում, չգիտեմ, այդ ծրագրերին ես նորից գոհ եմ, շնորհակալ եմ։ Այդքան վստահում էիր, հա, այդ անձնակազմին, որ պրոֆեսիոնալների խումբը շատ լավ աշխատեց։ Շատ լավ է, բրավո։ Ո՞վ է գրել երգը, տեսահոլովակում հնչող։ Երգը գրել եմ ես, երաժշտությունը եւ բարերի խոսքերի համահեղինակն եմ, մյուս մասը խոսքերի գրեց իմ ընկերներից, ավագ ընկերներից Սամվել Ծովակը։ Ահա։ Այո։ Այնպես որ վստահ եմ, որ շատերին դուր կգա։ Այ ասացիր, որ 4 տարի լռել ես, այստեղ չես եկել համերգներով, եւ կարծում եմ տեսահոլովակների տառումով էլ լռություն էր տիրում։ Այո։ Սա երկար տարիներ անց առաջին տեսահոլովակն է այս վերջին շրջանում։ Ինչու ես այդքան լռում։ Դա ժամանակ առ ժամանակ
ցանկություն է այդպեսի լինում, թե սովորություն է։ Չէ, ավելի հակված էի, որ համերգային տարբերակներով հանդես գամ, այսինքն համերներս էին նկարվում Երևանում ես տարիների ընթացքում, ինչքան որ հնարավոր էր, որ ես մնում էի Հայաստանում, երկու մենահամերգ ունեցա, մեծ Հայաստանի հեռուստարադիոյի ընկերության Սիմֆո Ջազ նվագախմբի մասնակցությամբ նաև, այո, Երևան Երզենկյանի գլխավորությամբ եւ Մարտին Վարդազարյանի Այո, Եվ այդ մենահամերգներն էին ցուցադրում Հայաստանում եւ ավելի շատ ուզում էի, որ այդ համերգային կատարումներով Երևան, այնպես ինչպես օրինակ Շառլ Ազնավուրը, չողջու մեծ արտանա, բայց զգացի, որ դրա պակասը տեսահոլովակների կա եւ ասեմ ավելին, որ այս նոր ձայնասկավառակում, որ առաջին անգամ իդեպ եւ կա իմ դեմքը ամբողջությամբ, որ բաց է արդեն առանց դիմակի եւ նաեւ գրվում է անունս Արտուր, այո, ինչպիսին է զգացողությունները այդ փոփոխությունից հետո, ես կարծում եմ դա շատ մեծ փոփոխություն էր քեզ համար, միանգամից անել դիմակը եւ քո անվան արդեն հանդես գալ հանդիսատեսին, ինձ համար, այո, ես նորից եմ ասում, ինձ համար սա ես համարում եմ համարյա թե նոր սկիզբ, եթե նույնիսկ որ ձայնասկավառակս էլ լսեն, կտեսնեմ, որ այնտեղ էքսպերիմենտալ գործեր էլ կան, ոչ այն փոփոխություն, այո, ոչ այն փոփոխություն, մի քիչ փորձել ենք տեսնել երիտասարդության մեջ ինչ կլինի եւ այդ ամեն ինչը նորից կվերամշակեն, այո, մի քիչ ժամանակ է պետք, որ ավելի այդ ուղղությունը ավելի հասկանալի դառնա, բայց միևնույն ժամանակ ասեմ, որ հիմա նոր ծրագիր ենք անում։ Շատ լավ է Արտուր ջան, անչափ հետաքրքիր նորություններ մեզ ասացիր, կարծում եմ մեր հեռուստատիտողը հիմա արդեն սկսում է փնտրել եւ գտնել քո ձայնասկավառակը, իդեպ որտեղ էլ կարող ենք ձեռք բերել ձայնասկավառակը, այստեղ վաճառքում կա, այո, եւ ասեմ, որ հենց այստեղ է վաճառքում, Հայաստանում դեռ չկա ձայնասկավառակը, օ, այսինքն մեզ մոտ աննախադեպ հնարավորություն է, որ մենք կարող ենք այո ձեռք բերել ձայնասկավառակը, այնպես որ շտապեք։ Եվ քանի որ Արտուր այսօր ապրում է Միացյալ Նահանգներում, անշուշտ ունի նոր ծրագրեր, ինչպես արդեն ասացիր, այստեղի հետ կապված։ Այո։ Մի քիչ էլ խոսենք դրանց մասին։ Ուրեմն, այստեղ ես տեսա եւ հասկացա, որ շատ մեծ հետաքրքրություն կա հենց նեապոլիտանական երգերի եւ դասական ստեղծագործությունների մի քիչ ավելի ժամանակակից ռիթմերով կամ երաժշտական ժամանակակից հնչյունների մատուցմամբ։ Դրա համար հիմա այդպես ենք ավելի պլանավորում գործը եւ շատ գեղեցիկ եւ ռոմանտիկ երգեր կան, որոնք երևի թե նույնիսկ հենց Իտալիայում, ես իտալերեն երգերի մասն եմ խոսում, երևի թե արդեն մոռացված են, դրանց նոր շունչ, նոր կյանք այո տալով եւ իմ մեկնաբանությամբ դրանք կհնչեն արդեն գալիք կամ ձայնասկավառակում կամ սինգլներում կամ համերների ընթացքում։ Ո՞վ է քո ոգեշնչման աղբյուր Արտուր։ Կոմուսան, այսպես ասած։ Չգիտեմ, ես շատ ժամանակ հորինում եմ այդ ամեն ինչը, ես շատ ժամանակ ինքս ինձ համար ստեղծում եմ կերպարներ, ստեղծում եմ վիճակներ, չնայած որ դրանք ժամանակ առ ժամանակ իրականություն են դառնում, ինչ ես հորինում եմ, բայց ամեն դեպքում… Իսկ որպես մեծություն, ասենք երգիչ, երգչուհի, լեգենդ, մի ես մեծ երգիչների համերգներին եղել եմ, եւ Բոչելի, եւ Խուլիո Իգլեսիասի, որոնց համարել եմ միշտ իմ ուսուցիչները։ Միայն Շառլ Ազնավուրի համերգին չեմ եղել, բայց Շառլ Ազնավուրի բոլոր երգերը համարել լսել եմ եւ գիտեմ։ Միջալեց Անդրեա Բոչելին հունիսի 8-ին այստեղ համերգ ունի կրկին։ Այո։ Դու կարող ես մասնակցել։ Ես Անդրեա Բոչելին լսեցի Երևանում։ Շատ հիացած եմ։ Բրավո ասում եմ եւ շատ լավ էր կազմակերպված եւ բրավո մեր սիմֆոնիկ նվագախմբին, որ նվագացեցին եւ շատ գեղեցիկ էր այդ ամեն ինչը։ Այո, բրավո, բրավո, քանի որ այսօր շատ մեծություններ ժամանում են հայրենիք, ինչպես արդեն Խուլիո Իգլեսիասը վերջերս հայրենիքում էր, մի խոսքով այս ամենը անչափ ողջունելի է։ Մենք առաջ ենք սլանում վերջապես։ Այո, այո։ Արտուր ջան, այսօր ես մեծ սիրով կուզենամ, որպեսզի իմ եթերից ցուցադրեն քո նոր տեսահոլովակը, որի համար իհարկե ես հնարավորություն չեմ ունեցել եւ այս պահին ուզում եմ շնորհավորել քեզ եւ մաղթել նորանոր գեղեցիկ տեսահոլովակներ, երգեր, մի խոսքով այն ամենը, ինչ որ դու ցանկանում ես, թող անպայման իրականություն դառնա, մենք էլ տեսնենք, ուրախանանք եւ իհարկե հպարտանանք քեզ։ Շնորհակալ եմ անչափ, ես էլ կփորձեմ, որ ավելի լավ նոր գեղեցիկ տեսահոլովակներով
Այստեղ հանդես գամ։ Իհարկե։ Եվս մեկ անգամ իհարկե կհանդիպենք այստեղ նորությունների համար եւ իհարկե կներկայացնենք մեր հեռուստատիտողին։ Իսկ այս պահին հարգելի բարեկամներ, առաջին անգամ Art News-ի եթերից դուք կտեսնեք Mr. X-ի Art-ի նոր տեսահոլովակը, որը կոչվում է Գուցե։ Գուցե։ Մի գուցե։ Այս պահին հարմար տեղավորվեք, քանի որ ես պատրաստվում եմ եւս մեկ անգամ վերհիշել ամենակարևոր իրադարձությունները։ Ապրիլի 19-ին ժամը 7-ին է Արթի ենթատերասրահում եւս մեկ անգամ կարող եք դիտել ռեժիսոր Արմեն Միրզոյանի «Վազիր կնոջդ մոտ» կինոկատակերգությունը։ Այս կատակերգության սյուժեն հիմնված է Ռեյքյունի «Run for Your Wife» պիեսի վրա, որը հարմարացվել է հայկական իրականության համար։ Վազիր կնոջդ մոտ ֆիլմի սյուժեն ծավալվում է մի բավականին խառը պատմության շուրջ։ Գլխավոր հերոսը օրինական երկու կին ունի եւ ամեն կերպ փորձում է թաքցնել մեկի գոյությունը մյուսից։ Նա անդադար ստեր է հորինում, որոնց պատճառով էլ հայտնվում է անհարմար եւ անելանելի իրավիճակներում։ Սակայն ինչպես միշտ ամեն ինչ ավարտվում է happy end-ով։ Ապրիլի 21-ին ժամը 8-ին Ալեքս թատրոնում կարող եք դիտել Դոն Ժուանները մարսելում ավիաներկայացումը։ Մասնակցությամբ Հրանտ Թոխաձյանի, Նարեկ Դուրյանի, Լալա Մնացականյանի, Ստելա Զեյնալյանի, Շուշանիկ Սահակյանի եւ Հարություն Ավալյանի։
Մայիսի 10-ին եւ 11-ին ժամը 7:35 Գրիշա Սանդալյանը ձեզ սիրով հրավիրում է Stars թատրոն մասնակցելու Կրակոց կեսուրը հումորային ներկայացմանը, որը նվիրված է Մայրերի տոնին։ Դե ինչ իմ շատ սիրելի ժամանցասեր բարեկամներ, այս շաբաթվա նորություններն այսքանն էին։ Հուսով եմ դուք կարողացաք գտնել ձեր ճաշակին համապատասխան միջոցառումը եւ արդեն իսկ այս պահից սկսած վերցրել եք ձեր հեռախոսները եւ շտապում եք զանգահարել էկրաններին երևացող հեռախոսահամարով։ Ինչպես նաեւ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Dream Healthcare Quantum Alternative բժշկական կենտրոնին մեզ հավատարիմ գործընկեր լինելու համար։ Dream Healthcare, Quantum Alternative Բժշկական Կենտրոն։ Կենտրոնի հիմնադիր տնօրեն, գիտությունների թեկնածու, թերապևտ, հերբալիստ, հոմեոպաթ, Quantum բժշկության դոկտոր Վալերի Արմենակյանը իր օժտվածությամբ, տարիների փորձառությամբ եւ գիտելիքներով կապահովի ձեզ բարձրորակ կուրս սպասարկում։ Հիմնվելով գիտության նորագույն մեթոդների վրա, այստեղ օգտագործվում է ինտեգրատիվ կոմբինացիոն բուժում՝ հոմեոպաթիկ, բուսական, բնական եւ ավանդական միջոցներով։ Ժամանակակից սարքավորումների, բազմաթիվ ուժծառայությունների եւ փորձառու մասնագետների շնորհիվ կատարվում է ախտորոշում եւ վերականգնող կամ թերապիա։ Զանգահարեք 818-638-8580 հեռախոսահամարով։ ART-ն Շանթի հերոստատիտողին հատուկ զեղչեր։ Դե ի՞նչ, մեր հաղորդաշարը ցավոք մոտեցավ իր ավարտին։ Իմ անունն է Մեգի, իսկ դուք բաց մի թողեք ինֆորմացված լինելու ձեր ամենամեծ հնարավորությունը։ Կհանդիպենք։